Ներկայացնենք, ով էր ձեզ հետ հանդիպել, ներկայացիչը դեսպանատան դուրս եկա մեզ ընդառաջ, մենք փոխանցեցինք Արցախի կառավարության Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբի խմբի պատրաստած նամակը, որտեղ ներկայացված են մեր հայրենակիցների պահանջը, որ հնչել են Արցախի Հանրապետության վերածննդի հրապարակում։ Դա մեր իրավունքների, ճանապարհի ապաշրջափակման, հումանիտար աղետի վերացման և շատ այլ հարցեր են։ Դուք նաև հանդիպել էիք Հայաստանում ՄԱԿ-ի ներկայացուցիչի հետ, ինչ խոսեցիք, ինչ արձանագրումներ արեցիք։ Մենք նույն պահանջը ամենայն լրջությամբ, ամենայն խնդրի սղությամբ առաջ չափազանցնելու ներկայացրեցինք նաև այնտեղ։ Մի քանի օրից հետո խոստացանք վերադառնալ, հասկանալու ինչպիսի արձագանքա գլխավոր գրասենյակում, որովհետև մենք պահանջեցինք եւ ապաշրջափակում Արցախի եւ Հագայդ այնպիսի որոշման ընդունում, որպեսզի կյանքի կոչվի Հագայդ դատարանի որոշումը Ադրբեջանի պատժելիության մասին։ Ինչ ասաց ձեզ նամակի բովանդակությանը, երբ ծանոթացրին։ Նամակի բովանդակությանը ծանոթացավ, շնորհակալություն հայտնեց, որ մենք համբերատար լսեց, ավելի ճիշտ հայտարարեց, որ լսելի է մեր ձայնը, մեր նամակը կփոխանցի, և պիտի նշենք, որ սա առաջին անգամ է, որ դեսպանատան ներկայացիչը դուրս է գալիս ընդառաջ տեղահանված արցախցիների ձայնը լսելու համար։ Շնորհակալություն։